Der Knatzes? Arev petk chi inkat komej etkan parpakves. Հասկանում եմ, որ տանեցիներից ես թաքնվում, բայց ինձանից խուսափել պետք չի։ Ես քեզ ասել եմ, չէ, որ ինչ էլ լինի, ես միշտ կլսեմ քեզ։ Ինչ հանցանք էլ գործած լինես, ես միշտ քո կողքին եմ արև։ Արև։ Կլսես, ինձ խնդրում եմ։ Չէ, մենակ սա չէ։ Չես գնում։ Չէ, պապ, ուզում եմ այստեղ մնամ։ Ուզում եմ հետս լինես։ Գիտես, հիմա իրականում ես ավելի շատ ունեմ քո կարիքը։ Ուզում եմ, որ կողքիս լինես, որ օգնես, որ միասին հաղթահարենք։ Միասա, որ գնամ այդ տուն, պապ, ես հիմա չեմ ուզում արևին տեսնեմ, չեմ ուզում այդ մարդկանց դեմքերը տեսնեմ, շուպվեմ ոչ մեկի հետ, չեմ ուզում։ Բայց այդ քո տունն է։ Իմ տունը էսը, իմ տունը դու ես, իմ տունը Հայկն էր, պապ։ Մենք ո՞նց ենք դիմանալու։ Ո՞նց ենք այս ամեն ինչի միջով անցնելու։ Դիմանալու ենք, չէ, պապ։ Խնդրում եմ, էլ մի ասա, որ գնամ այդ տուն։ Ինձ հիմա մենակ դու ես պետք։ Ես հիմա մենակ քեզ եմ ուզում տեսնեմ, պապ։ Ուզում եմ, որ Հայկին հիշենք, Հայկի մասին պատմություններ հիշենք։ Հիշում ես, պապ, որ փոքր էինք, դու պատմություններ էիր պատմում Հայկի մասին, իսկ Հայկը չէր սիրում, ջղայնանում էր, նեղվում էր, թողնում գնում էր, իսկ դու ավելի բարձր էիր պատմում, ավելի բարձր էիր պատմում, որ կողքի սենյակից լսի։ Հիմա էլ կպատմես, պապ։ Մի քիչ պատմի ինձ Հայկի մասին։ Ես կարոտել եմ։ Արի անվերջ Հայկի մասին խոսենք այսօր։ Հա, պապ։ Հիշեք Հայկի միշտ։ Ես չգիտեմ առաջինը, ով կգտնի նամակս։ Կարծում եմ, որ դու Լուսին։ Դրա համար էլ իմ նամակով հենց քո հետ կխոսեմ։ Ես գնում եմ տնից, Երանի տալով Հայկին, որ մահացավ ու
անիծելով ինձ, որ անգամ վթարի ժամանակ բախտս չբերեց ու ողջ մնացի։ Գիտեմ, որ բոլորը ինձ են մեղադրում, ու այդ բոլորի մեջ առաջինը հենց ես եմ։ Ես եմ Հայկին կործանել, սկզբում հոգեպես, հետո ֆիզիկապես, բայց Աստված վկա, երբեք ոչ մի միտումնավոր բան չեմ արել։ Այս աշխարհում ինչ-որ բան շեղվել է բնական ու ռիթմից, որովհետև սովորաբար սերը փրկում է, բժշկում է, մաքրում է, իսկ իմ սերը մենակ սպանեց ու ավերեց։ Այդ սերը ինձանից ուժեղ է, ու ես դրա դեմ ինքան անզոր եմ։ Ես գնում եմ, որ մաքրվի իմ ընտանիքի անունը, որ իմ պատճառով չամաչեք, որ ձեր տանը ստիպված ու համակերպվելով չապրեք հետս։ Իմ համար չափից դուրս դժվար է բոլորի հայացքներում այդքան մեղադրանք ու հիասթափություն տեսնելը, անտանելի է։ Ես գնում եմ տնից, բայց ոչ մի կերպ չեմ կարողանում փախնել ինքս ինձանից։ Ես ձեզ ազատում եմ իմ ներկայությունից, բայց ինքս եմ իմ հետ ու ոչ մի կերպ չեմ հաշտվում։ Ես եմ պատճառ այս անտանելի ցավի, իսկ այդ պատճառը, ոնց պապիկը ասաց, պիտի բժշկվի կամ էլ հեռացվի։ Ես ինքս եմ հեռանում, որովհետև անբուժելի է այն, ինչ եղել է։ Հայկը Հայաստանի ամենալուսավոր մարդներ իմ համար, ու ես խամրեցրեցի այդ լույսը։ Ինքը նեղացած էր ինձանից, բայց ոչ մի րոպե չվարանեց ու եկավ օգնելու ինձ, այդքան ուժեղ էր ինքը։ Իսկ ես այնքան թույլ եմ, որ ուժ չունեմ անգամ ինքս ինձ վնասելու, ու ես բեռ ուսերիցս թոթափելու։ Չգիտեմ, մի օր դուք ինձ կկարողանաք ներել, թե չէ, բայց մի բանում վստահ եմ, ես ինձ չեմ ներելու։ Չեմ ներելու, որ սիրեցի մեկին ու մարգելված էր սիրելը։ Չեմ ներելու, որ սերս կործանեց են միակին, ով ամենամաքուր սիրով էր սիրում ինձ, ու ում չկարողացա ես սիրել։ Լուսին, ուր է արևը։ Լսում, քեզ եմ հարցնում, ուր է ժամին դուրս եկել։ Լուսին, չես լսում, ինչ եմ խոսում, քո հետ եմ խոսում, ես չա։ Լուսին, երբ է դուրս եկել, դու գիտես ուր ա գնացել, միակ ձայն հանի քեզ ասում եմ, ուր ա գնացել քույրը։ Եթե ես դեռ այնքան կարևորություն ունեմ ձեր համար, որ միչեմ վերջ կարդացել եք նամակս, ուրեմն խնդրում եմ, որ ինձ փնտրելու փորձ չանեք։ Հիմա ավելի քան երբևէ ես պիտի մենակ մնամ։ Thank you.
papin ասեց, որ ինձ անգամ տնից չի անի, որովհետև ոչ մի բան չի փոխվելու. Բայց ես ինքս եմ իմ պատիժը տվել ու գնացել եմ. Ես սիրում եմ ձեզ. Երևի մի օր կներեք ինձ. Վերջ, ամեն ինչ վերջացավ. Մակ! Պապի! Պապ! Գնացել է արևտներից լիտու, երկու անգամ մտես տուգել եմ բարկաց աղել, հետո մտել եմ անգողնու վրա բարձերով ավակաց աղել, դուրս է եկել, ես չի գիտեմ ուրա գնացել։ Պապ, ես ասում է չէ, որ ինք իրան շատ վատ ազգում, որ իրան հոգեպես օգնություն ապետ, ու հիմա ինքը չգա, ինքը գնացել ա, ես քեզ խնդրում եմ, գոնե մի բան ասա, կամ մի բան արա։ Ես եմ պատճառը անտանելի ցավի, իսկ այդ պատճառը, ոնց պապիկն ասեց, պիտի բժշկվի կամ էլ հեռացվի, ես ինքս եմ հեռանում, որովհետև անբուժելի ա, ինչ եղել ա։ Երբ մարդ մի սխալ ա անում, դա սխալ ա, իսկ երբ մարդ կրկնում ա այդ նույն սխալը, դա նշանակում ա, որ դա արդեն իրա ընտրությունն ա։ Ես սենյակում հիմա մարդիկ կան, որ իրավունք ունեն ինձ մեղադրեն իմ սխալների համար։ Բայց ես միշտ փորձել եմ այնպես անեմ, որ իմ երեխեքը չկրկնեն այդ սխալները։ Դու չես թողնի, չէ՞ որ ես սուտ խոսամ։ Պապի, խնդրում եմ, գոնե դու մի բան արա։ Դադ։ Սահակ, մի բան ասա։ Դու սրա համարձակությունն էլ չունես արև։
ժամանակ ունեմ ուշադիր լսի։ Արև լսում ես։ Արև լսում ես ինձ։ Ռոբել, չեմ կարողանում։ Ես դրսում ես, ինչ ա եղել։ Հա, դրսում եմ, բայց հավատա ոչ մի նշանակություն չունի, տաննեմ, թե դրսում եմ, որովհետև այդ անտերցավը ոչ մի ձև չի մեղմանում։ Տանն էի մտածեցի, որ գնամ, ավելի լավ կլինի, բայց հիմա ամեն ինչ շատ ավելի վատ ա։ Չհասկացա, ուր գնաս։ Ռոբ, հավատա ինչ եմ կարողանում։ Հիմա նենց կուզեի գոնը դու կողքից լինեիր, գոնը քեզ գրկեի ու հասկանայի, որ կա այս աշխարհում մի մարդ, ում ես պետք եմ։ Քեզ տնից հանել են։ Չէ, ես եմ դուրս եկել։ Ոնց ինչի ես դուրս եկել։ Այս ժամին, այս ցրտին ինչի ես դուրսը։ Ես տեղ փակված հիմա ինչ անեմ։ Արև, ես տեղից ինչ անեմ։ Ես խեղդվում էի, ես չէի դիվանում, չորս կողմից մեղադրում են, ինձ են մեղադրում, քեզ են մեղադրում, իսկ ես գիտեմ, որ դու մեղավոր չես, ես եմ մեղավոր, ես չպիտի զանգեի Հայկին, ես ինձ չեմ կարողանալու ներել։ Լավ, հիմա ճիշտ ու սխալի ժամանակ չի, խոսք եմ տալիս, տեղից դուրս գան, բոլոր հարցերը կլուծենք։ Ռոբ, ինչ ես խոսում, ես Հայկի մասին եմ խոսում, այդ հարցը ո՞նց ենք լուծելու։ Գիտեմ, ամեն ինչ հասկանում եմ, բայց ես հիմա պիտի իմանամ, որ քո հետ ամեն ինչ լավ ա, որ կարողանամ ստեղ հանգիստ լինեմ։ Չէ, դու ինձ չես լսում։ Չէ, դու ինձ չես լսում, կարևորը, որ դու ինձ լսես։ Ես քեզ տանտեղ կասեմ, հեսա կուղարկեմ Հասեն, քեզ բանալին կբերեն կտան, գնա ատեղ ու կմնաս, մինչև ես տեղից դուրս գամ։ Էդ ինչ տուն ա։ Խնդրում եմ, մի անգամ խնդրում եմ, ինձ վստահի, քեզ մարդ կհանդիպի, տանտեղը կասի, կգնաս կմնաս ատեղ, ես իմ պաստաբանի հետ կխոսեմ, որ գոնե տեսակություն կազմակերպի։ Լավ։ Բայց լավ չես արել, որ դու ինձ գնացել ես, որ հիմա դուրս լինեի, աշխարհով մեկ կլինեի, բայց որ այստեղ եմ, չգիտեմ շուրջդ ինչ ա կատարվում։ Ամենավատն արդեն եղել ա, Ռոբ, ես էլ ոչ մի բանից չեմ վախենում։ Լավ, մի մնա դրսում, սպասի, մի վարկյան սպասի, ես քեզ Հասցեն ուղարկեմ, կգնաս մի անգամից այդ Հասցեով, ու կմնաս այնտեղ, խնդրում եմ, ոչ մի ուրիշ տեղ չգնաս։ Եկավ հաղորդագրությունը։ Դե վերջ, մի մնա փողոցում գնա։ Իսկ քեզ բաց կթողնեն։ Ինչ մեջ չես քեզ ասացի, որ տեղած դեպքերի մեծ մասի հետ ես ընդհանրապես կապ չունեմ։ Հա, հիշում եմ։ Այ, հիմա մնում է ես ընդհանրապես այդ ապացույցը, բայց ինձ թվում է այդքանը հեշտ չի լինելու։ Խնդրում եմ, չեմ ուզում քեզ էլ կորցնեմ, ընտանիքիս արդեն կորցրել եմ, մենակ դու ես մնացել։ Դու ինձ երբեք չես կորցնել, լսում ես, երբեք, ես քեզ եմ սիրում, դու էլ ինձ։ Մա պիտի անջատեմ կներես, սպասում են, գնեի մասաց Հասցեով։
Ամեն անգամ, որ գնում ենք գերեզմաններ, մեկա չեմ հավատում, որ Հայկի մոտ ենք գնում. Մեջս մի տեսակ չնահանջող սպասում կա. Ինձ թվում է, հեսա դուրը կբացվի ու Հայկը կգա. Կամ կզանգի ու մի ապուշ կատակ կանի. Ինձ թվում է, Հայկը գնացել է լեռներ, ինչ-որ խումբ ատարել ու ընտեղ ապրում. Ինձ թվում է, Հայկը մեր լեռներում է. Երևի այսպես ավելի լավ է, չէ՞, որ սպասումը չի մահանում մեր մեջ. Երևի ավելի լավ է, որովհետև գոնը ստիպում է, որ ապրես, անընդհատ սպասես. Ես մտածում եմ, որ Հայկը կգա ու կսկսի նորից բողոքել, կգորակասի ինչի հաց չես սարքել, ուտելու բան չկա։ Մենք մեզ ուղղակի պատկերացումների մեջ ենք գցում, որ չգժվենք, որ հավատենք, սպասենք, այսպես ավելի լավ է։ Ես էլ եմ ինձ համոզում, որ լեռներում է, որ գործերով է խառնը, չեմ զանգում, որ չխանգարեմ։ Բայց սպասում եմ զանգին։ Պապ ջան։ Պապս ասում է, քանի մարդուն հիշում ես, ինքը միշտ ողջ է։ Ճիշտ է։ Այսօր Հայկի սիրելի ուտեստն եմ պատրաստել։ Գուշակեք, ի՞նչ։ Բորշ։ Բորշ։ Ապրեք։ Դե գնացեք, լվացվեք ու եկեք, որ ճաշեք։ Երեխեք ջան, դուք նստեք, ես մի քիչ ուշ կմոտենամ։ Ամեն անգամ այսպես է անում։ Հենց ուզում ալացի գնում աշխատասենյակ, որ չնկատեմ։ Ես էլ ձևացնում եմ, որ կարմրած աչքերը չեմ տեսնում։ Իսկ դու ինչքան ես պատրաստվում ես տանը մնել։ Ինչքանով որ հիշում եմ, քո տունը մի պատ են գոմա, թե ինչ-որ բան է փոխվել։ Դու հիմա լուրջ ես խոսում։ Սրանից լուրջ չի լինում։ Ես իհարկե հասկանում եմ ստեղծված իրավիճակը, բայց սենց ինչքան պիտի շարունակվի։ Պապաս լավ չի, ինքդ տեսնում ես վիճակը։ Չեմ կարծում, որ ճիշտ է այս վիճակում մենակ թողնել ու գալը։ Բան չեմ ասում թին ուղակի, էլ եմ ասում, քո տունը մի պատ այն կողմա։ Երբ ուզում ես, արի գնա, բայց պետք չի մոռանան, որ դու իմ կինն ես։ Քո կինն եմ։ Պետք չի ինձ կարգավիճակիս մասին հիշեցնել, ես լավ հիշում եմ։
բայց եթե չեմ սխալվում, դու էիր, չէ՞, որ չէիր համակերպվում քո կարգավիճակի հետ։ Բայց ո՞նց ստացվեց, որ հիշեցիր կինդ եմ։ Հա՞։ Պապ ջան, դե նստի, ես հիմա ճաշը տակացնեմ գամ։ Բա, Արան։ Արան, շտապում ա պետք ա գնեմ։ Արա ջան, գնում ես։ Չէ, կմնամ։ Մի հատ զանգեմ գամ։ Լավ։ Գիտեմ, որ զանգերս տեսնում ես ու դիտավորյալ չես պատասխանում։ Հավատա, ես չեմ զանգում, որ կռվեմ հետդ։ Ուղակի պատասխանի հասկանամ ոնց ես։ Ալո։ Վերջապես, ոնց ես։ Լավ եմ, մի անհանգստացի։ Իսկ լինում ա չանանգստանալ արև։ Մի անգամ էլի ասեցիր, որ քեզ մենակ թողենք չխանգարենք ու անետացար արև։ Հիմա էլի տենց ես անում։ Կասես ոնց ես, որտեղ ես։ Արա, իմ գնալու իմաստը հենց անհետանալն ա ձեր կյանքից։ Արև, ինձ հիմա քո տեղը ասա, կգամ կտեսնեմ ոնց ես, համ էլ քեզ ինչ-որ բան կբերեմ։ Ամեն ինչ նորմալ ա, մի անհանգստացի։ Արև ջան, խնդրում եմ, գոնե հասցեդ ասա, ուտելի կբերեմ։ Ոնց ես ապրում, ինչ ես անում։ Ամեն ինչ նորմալ է, դու մի անհանգստացի։ Ես հիմա Ռոբի ծանոթներից մեկի տանն եմ ապրում, բայց ստեղ դեռ մենակ եմ։ Ես Ռոբի մասին ոչ մի բան չեմ ուզում լսեմ։ Իր անունն էլ ընդհանրապես մի տուր իմ մոտ։ Ինձ դու ես հետաքրքիր ու ուզում եմ իմանամ ոնց ես ապրում։ Արև, խնդրում եմ, դուրս արի այդ տնից։ Ես քո համար տուն կգտնեմ, ամեն ինչ կանեմ քո համար, մենակ կարևոր է այդ տնից դուրս գաս։ Չէ, արա, ես ես ընտրության համար շատ թանգին եմ վճարել ու հիմա չեմ պատրաստվում հրաժարվել սրանից։ Ես գիտեմ դուք ոչ մեկդ ինձ չեք հասկանում, բայց ես սիրում եմ Ռոբին ու հենց այս տանն էլ կսպասեմ իրեն։ Դե գոնե հասցեդ ասա, մի քանի ուտելու բան բերեմ, արև։ Հավատա պետք չի, ես ոչ մի բանի կարիք չունեմ։ Լավ, դե քարտիդ գումար կուղարկեմ, մի քանի հարց լուծի, հետո որ էլի պետք լինի կուղարկեմ։ Արա, լսի։ Ու որ քեզ զանգում եմ, արև, խելոք զանգերից պատասխանի, ես պիտի իմանամ դու ոնց ես։ Լավ։ Լավ։ Թին։ Ճաշը սառեց։ Հա, վերջ, գալիս եմ։ Կարևոր զանգ էր։ Գիտես ամենավատը որն է, որ ընտանիքում դավաճաններ են լինում։ Չէ, հասկացա։ Դու ուղակի ասացի։ Համասում ես, որ ճաշը սառում ա, համ էլ հարցեր ես տալիս։ Արի, գնացինք։ Մենակ թե դու էլ Հայկի հիշատակը չդավաճանես, խնդրում եմ։ Թին։ Thank you.
Սրանք արան իասաս թղթերն են։ Ասելը հետարես վերցնենք, որ կարողա պետք գա։ Ես ինչ մեծ բերա դրել ուսերիս արան։ Ես հրատակից ո՞նց եմ դուրս գալու։ Չմտածես, ես քո հետ եմ։ Ես էլ հետ եմ էլի ասում, շատ մեծ բերա դրել ուսերիս արան։ Չեմ հասկանում ինչ նկատի ունես, բայց արի շտապենք, հա։ Քաղաքից դուրս են գնելու մի մոռացի երրորդ մաս չի։ Համել կարողը ճանապարհները սարած լինեն, հազար ու մի բան կա։ Սա քո ուր շտապենք։ Նախ ես հիմա աշխատում եմ, հետո էլ եթե մի ժամից էլ դուրս գանք, մեկա նորմալը հասցնում ենք։ Դե չէ, այտենց չի լինի։ Արի հիմա դուրս գանք։ Համել ճանապարհին կնկարվենք իրար հետ, կոֆե կխմենք, կուկուռուզ կուտենք։ Հետո էլ մի քիչ կքայլենք, եթե ուզես։ Դու մոռացել ես, որ ես ընկեր ունեմ։ Լավա չես առաջարկում, գնանք սարերում հնդկական երգեր երգենք ու պարենք։ Բայց լավ բան ես առաջարկում, գիտես։ Շատ ռոմանտիկ է։ Այդ ընկերոջ պահով էլ հասկացանք, ուզում է իր խանդը առաջացնել, իր խանդեցի, հասկացանք, վերջ։ Վայ մամա ջան, որ մեղքիս համար։ Լավ հիշացրիր։ Գիտես, մեկ-մեկ մամայի հետ հնդկական կինոներ են նայում, դες ձերքի հետ էլ սովորել եմ պարել, երգել է։ Կուզես քո համար պարեմ։ Արի դու ինձ խղճա ու քո պարերը թող հետո, լավ։ Լավ, հասկացա։ Բայց ես քո համար անակնկալ ունեմ։ Ես ֆոբիա ունեմ անակնկալներից։ Հը՞։ Ինձ թվում է, մինչև վաղը տուն հասնելը ես չեմ ձգի։ Հոգիս կավանդ եմ։ Լավ, զգում եմ, հիմա երկուսս էլ հուզված ենք, համ դու ես հուզված, համ ես եմ մի քիչ հուզված։ Հիմա ես գնամ, բայց դու իմացի, որ մեզ մի փոքր ժամանակ է պետք, հա։ Ինձ թվում է, ես ու այստեղ տարբեր լեզուներով ենք խոսում։ Ադամ օպար, ես ինչ կարամ քո համար անեմ, որ դու քեզ լավ զգաս։ Թինան էլ հանգիստ լինի։ Ինչ որ բան անելու կարիք չկա, Արա ջան։ Ճիշտն ասած, ասացիդ ենթատեքստը չհասկացա։ Չեմ ուզում սխալ հասկանաս, Ադամ օպար։ Ես հիմա լավ գնահատում եմ իրավիճակը։ Բայց մտածում եմ, որ Թինան պիտի շարունակի մեր տանը ապրել։ Հիմա պետքա, որ ես այստեղ մնամ։ Հիմա ես այստեղ ավելի շատ եմ պետք։ Ինձ էլ ես պետք, Թինա։ Ինձ էլ ես շատ պետք։ Ու մենք ամուսնացել ենք, որ մի տան մեջ ապրենք, իրար հետ։ Մենք այդ թեմայով արդեն խոսել ենք։ Մի րոպե, երեխեք ջան։ Ես ինչ թեմա եք բացել։ Արա ջան, իհարկե Թինան պետքա քո հետ լինի։ Պապ։ Թինա, քո տունը Արայի տունն է։ Դու պետքա այնտեղ լինես։ Ու ես չեմ ուզում, որ իմ պատճառով քո ընտանիքում խնդիրներ լինի։ Ինչ խնդրի մասին է խոսքը։ Ոչ մի խնդիր էլ չի կարող լինի, այն էլ քո պատճառով, Ադամ օպար։
Արա ջան, մի արդարացի ու ոչ մի բան պետք չի ասել։ Ես ամեն ինչ լավ հասկանում եմ։ Ասում ես խնդիր չկա, բա ինչի ես հակառակն անում։ Իմ լավ աղջիկ, իմ սիրուն թինը։ Ես շատ լավ հասկանում եմ, թե դու ինչ ես տեղ մնում։ Բայց ուզում եմ ասեմ, որ հասկանաս, որ պետ չի իմ մասին մտածել։ Ես ցավը ոչ այսօր, ոչ վաղը, ոչ էլ տարիներ անց չի անցնելու։ Ես մեր ամենօրվա ուղեկիցն ա լինելու, մեր տանանդամը։ Ու մենք պետք ա սովորենք ապրել ես ցավի հետ։ Բայց դու պետք ա գնաս քո տուն։ Պապ, ես չեմ ուզում եք տանը ապրեմ։